Խնդիրը հորիզոնականներում չի ձևակերպի, որովհետև խնդիրը շատ ավելի մեծ է եւ ֆինանսները հայտնվեցին այս քաղաքական իրականության մեջ, երբ որ երկրի իշխանությունը սկսեց ծախել Հայաստանի պետականություն։ Ինչ մա հասկանում եմ ձեր հարցերի այսպես օգտվածությունը։ Իսկապես եթե խնդիրը ինչպես կձևակերպեն մտքերը, դրանք իմ մտքերն են։ Ինչ վերաբերում է շքեղությանը, մեր քաղաքական դաշտը այնքան է չալոյացել այս 3 տարիների ընթացքում, ցանկացած քարոզարշա ուղեկցվում է նաև մարդկանց թիմի ներկայացմամբ։ Կա ցանկացած քարոզարշավ։ Իսկ ես ասեցի, որ սա աննախադեպ քարոզարշավ։ Դուք նրանց հավատում եք, ես չեմ հավատում։ 3 տարի նրանց ոչ քաղաքական հետագիծը եղել է սուրտ խարդավանքներ, բանակի հեղինակությունը բարձրացնել։ Ոնց ինչպես։ Ասենք թե Լուկաշենկոյի եւ Ալիևի հարաբերությունների քաղաքական այսպես ռեֆլեքսիան։ Փոքր սա, նախընտրական խոստումի երանգներ չի պարունակում։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։